Ողջույն արգելի հեռուստադիտողներ, համացանցի հետևորդներ, Վահան Միրաքյան Ողջույն Դավիթ, ողջույն մեզ հետևող մարդիկ եւ հյուսիս հարավ մայրուղիով սլանում են Գյումրի կրկին Այո, որտեղ մեզ սպասում է այս անգամ դերասան Լևոն Խուրշուջյանը երիտասարդ խոստումնալից դերասանի դեպ Բավականին ես ուսումնասիրեցի նրա գործունեությունը եւ այո Կարող է ապագան խոստումնալից ստացվել Դե գնանք հասկանանք թե ինչպիսի պայմաններից է դուրս եկել այդպիսի երիտասարդ եւ խոստումնալից մարդը Այո, գնանք բնորան Այո Վիզաժ Color պրոֆեսիոնալ մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Վիզաժ Color եւ արդյունքն ակնհայտ է։ Վիզաժ Color, ընտրիր քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез Слобода. Давайте быть довольными. Они идеальными. Բարձրակարգ եւ հատնտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Վիզաժ Color պրոֆեսիոնալ մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Վիզաժ Color եւ արդյունքն ակնհայտ է։ Վիզաժ Color, ընտրիր քո գույնը։ Ողջույն Լևոն Ողջույն Վահան ջան Ձեզ այցելել են Դավիթը եւ Վահանը չէին սպասում հաղորդման շրջանակներում քաղաք Գյումրի Այո, քաղաք Գյումրի շատ ուրախ եմ, շատ հաճելի է, շնորհակալ եմ, որ պատվելու եկել եք Գյումրի մեր տուն։ Մենք ենք շնորհակալ, որ ընդունեցիք մեզ։ Խնդրում եմ ներկայացրեք, թե որ թաղամասում ենք մենք այժմ գտնվում։ Մենք հիմա գտնվում ենք Ղանդիլյան փողոցի մոտ, Սևյան, գյումրեցիների մոտ այդպես է ընդունված ասել։ Ինչպես։ Սևյան։ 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 Նախկին փողոցի անվանումն է, Կայարանին մոտ է, դրա համար մենք մեզ համարում ենք կայարանցի։ Մանկությունս անցել է այստեղ, այս քարերի մեջ, ճիշտն ասած, մենք չունեինք խաղահրապարակներ այն ժամանակ, այնտեղ հեռվում կտեսնեք պանելային բան կա, հատված կա, երբ փոքր էինք, մենք այդ երկաթների ու այդ պանելների մեջ խաղում էինք, շատ բաներ, երեխաները իրականում վտանգավոր վայր, բայց այդ էր մեր տարածքը։ Ցավով պետք է արձանագրեմ, որ այդքան էլ բարվոք վիճակում չէ գտնվում այս բակային հատվածը եւ ինչպես դուք նշեցիք, երեխաների համար նախատեսված որևէ հատված չկա եւ ամենացավալին այն է, որ ձեր մանկությունից այսօր ոչինչ չի փոխվել այս թաղամասում։ Ես լիահույս եմ, որ ինչ որ մի օր կկարողանանք այս ամենը արձանագրել արդեն ավելի բարվոք վիճակում։ Լևոն, որոշել ենք այսօր բացահայտել ձեզ, ձեր բնակարանը այնտեղ որտեղ դուք բնակվում եք, մոտավորապես որ թվականի կառույց է այս շենքը, տեղյակ եք թե ոչ։ Այս շենքը, եթե ճիշտ գիտեմ, ինքը 80-ականների կառույց է, հետո երկրաշարժի պատճառով, քանի որ խարխլվել է, մի հարկը հանել են, ինքը եղել է 4 հարկանի շենք, հիմա 3 հարկն է մնացել։ Մենք այստեղ ապրում ենք, մեր ընտանիքը այստեղ ապրում է արդեն 20 տարի։ Եվ այսպես Որ հարկում է գտնվում ձեր բնակարանը։ Առաջին հարկում է։ Շատ ջանք ու եռանդ պետք չէ գործադրել ձեր տուն հասնելու համար։ Բացարձակ։ Դավիթը կարծես թե գիտի որ կողմ է պետք գնալ, խնդրում եմ բացեք դուռը եւ մենք հանդիպենք արդեն ներսում։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ ողջունում են Դավիթը եւ Վահանը չէին սպասում հաղորդման շրջանակներում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լևոն ներկայացրեք ովքեր են ձեր ընտանիքի անդամները։ Պապիկս է Լյովա պապը։ Ահա։ Տատիկս է Դոնարա տատն է։ Այսինքն ձեզ անվանակոչել են իպատիվ պապիկի։ Այո, քույրիկիս էլ իպատիվ մեր տատիկի դասական ձևով հայկական ավանդական ընտանիքի մոդելն է մերը։ Հասկանալի է։ Շարժվենք առաջ։ Շարժվենք։ Գնանք թերևս հյուրասենյակ։ Համեցեք։ Կխնդրեմ այս պահին պատմեք ձեր գործունեության մասին, այն որ դուք Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի լավագույն ուսանողներից եք, կարծում եմ դրա մասին կփաստեն մեր հեռուստադիտողները եւ ձեր ձեռքբերումները։
այս պահին, թե ինչով եք զբաղվում հիմա, խնդրում եմ ինքներդ ներկայացրեք։ Ինչպես նշեցի Վահան ջան, սովորում եմ Երևանի կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտում, Արմեն Էլբակյանի արվեստանոցում, արդեն 4-րդ կուրսում եմ։ Հիմա պատրաստվում ենք դիպլոմային աշխատանքի, ամսվա վերջում կխաղանք 2 աշխատանք ենք անելու, մի աշխատանքը Արմեն Էլբակյանի հետ, մյուս աշխատանքը Նիկոլայ Ծատուրյանի հետ։ Պատիվ ունենք աշխատելու որպես հրավիրել ռեժիսոր։ Ինչ ներկայացումների մասին է խոսքը։ Եվգենի Շվարց Վիշապը, Արմեն Էլբակյանի մոտեցմամբ իհարկե, Որ դերն է վստահված ձեզ։ Քաղաքագլխի դերն է։ Նույնիսկ։ Հա, Միաժամանակ կարողանալու եք այդքան տարիքային տարբերություն դե կերտել, հա։ փորձելու եմ, մեկ անգամ արդեն խաղացել ենք, հիմա նորից ենք խաղալու, չգիտեմ, ջանք ու եռանդ չեմ խնայել, որպեսզի իմ ավարտական դիպլոմային աշխատանքը լինի ստացված, թե ինչ կլինի, ես ձեզ սիրով կհրավիրեմ իհարկե, որը դեռ պարզ չէ, կիմանամ, դուք էլ ձեր կարծիքը կասեք արդեն։ Շատ բարի։ Իսկ երկրորդ գործը, որը բեմադրում է Նիկոլայ Ծատուրյանը։ Երկրորդ գործը կոչվում է Խելահեղ Սիանս, ինքը անգլիացի գրող է, եթե չեմ սխալվում, չեմ հիշում հիմա անունը չեմ մտաբերի, այդտեղ շատ ավելի փոքր դերով եմ մասնակցում, բայց շատ հետաքրքիր ու Նիկոլայ Երվանդիչին բնորոշ շատ մանրակրկիտ աշխատանք է արած, էլի ձեզ կհրավիրեմ։ Տարապում ենք։ Հասկանալի է։ Արվեստաշատ մայիս եւ հունիս ամիսներ են մեզ սպասվում, ճիշտ է։ Այո։ Լևոն, նշեցիք, որ փոքր դերով եք հանդես գալու այդտեղ եւ միանգամից առաջ եկավ հետեւյալ հարցը։ Ինչ եք կարծում, կան փոքր եւ մեծ դերեր։ Ոչ։ Ոչ։ Դե իբրև դասական պատասխան պետք է ասեմ, որ կան փոքր եւ մեծ դերասաններ, որովհետեւ նույնիսկ փոքր դերը կարելի է մատուցել շատ լավ, այդ մեզ ծանոթ արտահայտությունն է, բայց իհարկե կան դերեր, որոնք ավելի пассив են ներկայացման ընթացքում, կան որ ավելի ակտիվ են, ովքեր ներկայացման ընդհանուր հատակա գծին են մասնակցում, հա, այդ այսինքն իրենք գլխավոր հերոսներ են ու որոշում են թե ինչպես պետք է ընթանա այդ պատմությունը։ Հասկանալի է։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ կան փոքր եւ մեծ դերեր, ներողություն կարծիքս արտահայտելու համար։ Իհարկե կան։ Խոսենք ձեր բնակարանից։ Այստեղ եք բնակվում, թե բնակվում եք մեկ այլ տեղում, գնում եք ինստիտուտ, գալիս եք հետ Գյումրի, թե բնակվում եք Երևանում։ Դե չէ, քանի որ շատ դժվար կլիներ ամեն օր գնալ ինստիտուտ ու մնացյալ գործերին մասնակցելու Երևանից Գյումրի ճանապարհը բավականին է, որպեսզի առավոտ երեկո գնանք, ես արդեն 4-րդ տարին է ապրում եմ Երևանում, մեծամասամբ այնտեղ եմ լինում, այստեղ ավելի հանգստյան օրերին, հա, ազատ ժամանակ եմ փորձում գալ, բայց իմ ամբողջ մանկությունը անցել է հենց այս տանը ու ես այս տունը շատ եմ սիրում, իմ մտապատկերում, երբ որ ասում եմ տուն, առաջինը հենց այս վայրն է։ Հասկանալի է։ Ովքեր են բնակվում այս տանը բացի տատիկից եւ պապիկից։ Այս տանը բնակվում են տատիկս ու պապիկս, մենք մնացածներս դավաճաններով գնացել ենք Երևան, որտեղ Գյումրիում դե այդպես է չեն սիրում, երբ որ լքում են քաղաքը, բայց քանի որ կա նպատակ, կա ցանկություն ու մայրաքաղաքում շատ են հնարավորությունները մասնագիտության առումով աշխատանքի մի շարք հարցերից ելնելով տեղափոխվեցի Երևան։ Ես կխնդրեմ այս պահին, որ Դոնորա տատիկը միանա մեզ։ Ինչպես ընդունեցիք Լևոնի Երևան չակերտավոր արտագաղթելու նորությունը։ Շատ վատ։ Քանի որ իրեն ես շատ եմ սիրել, ինքը սպասված երեխա է, չէի ուզենա, որ ինքը մոտիցս հեռու գնար։ Միշտ երազել եմ ընդունվել շոու ինստիտուտ, բայց որ ինքը ընտրեց թատերական, բան չի կարող ասել։ Ինչպիսի դերասան է Լևոնը ձեր կարծիքով։ Առայժմս երևի շատ լավ։ Առայժմ դեռևս լավ։ Հա։ Դեռ չեք հասցնել փչանալ ոլորտում, հա, Լևոն։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Դերերը նայելով բավականին բարձր կարծիք ունեմ իրեն մասին, որ հետագայում երևի մեծ բեմեր զբաղեցնի։ Իսկ դուք ինչով եք զբաղվել, Դոնորա տատիկ։ Ընթացքում ես աշխատում եմ մանկավարժ 51 տարի մանկավարժ եմ։ Դեռևս աշխատում եք մինչև այս պահ։ աշխատում եմ։ 53 տարի։ Խնդրում եմ Լևոն պապիկ, դուք նույնպես միացեք մեզ, մենք նույնպես ուզում ենք ձեզ նկարահանել։ Ինչ եք դասավանդում։ Դասվար։ Դասվար որպես հասկանալի է։ Իսկ պապիկը ինչով է զբաղվել եւ ինչով է զբաղվում այժմ։ Երկաթուղային եմ,
գծային աշխատել եմ ֆակտիցկի 43 տարի 8 ամիս, սովորել եմ 5 տարի, Թոշակի։ Ու արդեն 7 տարի հա երևի թոշակի ես։ 8 տարի։ Հասկանալի է։ Շարունակենք բացահայտումները։ Լևոն, անմիջապես ձեր ետևում տեսնում եմ, որ կան տարատեսակ Այրանը կցկունակ։ Ահա, խնդրեմ, տատիկը չթողնեց, որ նույնիսկ ես շարունակեմ այս ամենը, խնդրում եմ բացեք։ Իհարկե, սա կբացեմ։ Այս նկարի մասին է հավանաբար խոսքը։ Դե ներկայացրեք այդ նկարը, ինչ պատմություն ունի այն։ Այս նկարը, այս բաժակը, նկարով ես նվեր եմ ստացել մեր դպրոցի տնօրենից։ Դպրոցական տարիներին շատ էի մասնակցում տարբեր ասմունքի մրցույթների ու հերթական անգամ երբ որ հաղթեցի մարզային փուլում որպես ինձ որ խրախուսեն որ ես ապրեմ որ լավ աշակերտ եմ դրա համար սիմվոլիկ նվեր որը շատ եմ սիրում շատ հետաքրքիր դեմքով եմ այստեղ իմ մանկության լավ հուշերից է միջելոց թիվ 26 դպրոցի բոլոր ուսուցիչներին իմ հարազատ ուսուցիչներին բարևներ որովհետև ես շատ եմ սիրել իմ դպրոցը ինչպես նաև ինստիտուտը հիմա շատ եմ կապվում ես ուսումնական հաստատությունների հետ ու որ գիտակցում եմ ավարտելու եմ 2 ամսից շատ ինքը ցավոտ է իմ համար Դա ցավոտ է իհարկե առաջին մի քանի ամիսներին, հետո երբ գալիս է մասնագիտական զբաղվածությունը, սեփական փորձից ելնելով եմ ասում, շատ արագ ամեն բան մնում է անցյալում։ Կան ուրիշ իրեր, որոնց պատմությունները պետք է մեզ ներկայացնել, իհարկե չհաշված տարոսիկները, տարատեսակ։ Քանի որ մնացած բոլոր իրերը ոնց որ տարոսիկներ են։ Արձանիկը նույնպես։ Արձանիկի պատմությունը չգիտեմ ուղղակի։ Արձանիկի պատմությունը չգիտեմ, բայց Քոբուլետից ենք նվեր ստացել տենց արձանիկը ինքը, գինի է մեջը։ Այո։ Բայց հատուկ պատմություն որպես այդպեսին չունեմ։ Հասկանալի է։ Փղիկի պատմություն կա, ինչ որ։ Փղիկը մի քանի անգամ ես փոքր տարիքում գցել եմ ու իրան տենց մենք նորոգել ենք, քանի որ ես շատ խելոք երեխա էի, մեր տան բոլոր իրերը գրեթե Խելոք թե խելացի Լևոն։ Եվ, ահա։ Ինքը կոտրվել է, իսկ նշանակությունը, քանի որ այդ ժամանակահատվածում նոր ենք վերանորոգում տունը, հերթական նվերներից մեկն էր ինքը, բայց շատ սիրեցինք ու հետո ասում են, որ այս փղերը իրանք ինչ-որ հաջողություն, հարստություն են բերում տանը ու այդպես արդեն երևի 10 տարի Ես եմ արել 12 տարի ռուբլի էր, տեսա հավնեցի առաջ անգամ տները նոր էի ստացել, վերանորոգելու արդեն սարքելու ժամանակ, շաշկից հետո իհարկե։ Հասկանալի է։ Լևոն, շարունակենք ձեր բնակարանային բացահայտումները։ Մենք հյուրասենյակը կարծես թե բացահայտեցինք։ Շարժվենք առաջ, գնանք, տեղափոխվենք երևի խոհանոց։ Դեռ խոհանոցին կանդրադառնանք, թերևս տեղափոխվենք այն սենյակ, որտեղ դուք այստեղ լինելու հանգրվանում եք։ Այո։ Ունեք այդպիսի սենյակ թե ոչ։ Այո, ունենք այդպիսի սենյակ, համեցեք։ Ընդամենը 2 ամիս անց, լավ 2.5 թող լինի, դուք կավարտեք Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտը։ Այո։ Կա որևէ թատրոն, որտեղ Լևոն Խուրշուդյանի մշտական անվանումը կլինի դերասանական ցուցակում։ Այս պահին չէ, այս պահին զբաղվածություն ունեմ, թատրոն տանիքում այդպիսի թատրոն կա երևի գիտեք, այնտեղ երկու ներկայացում կա, որի մեջ զբաղված եմ, բայց որպես մշտական հանգրվան դեռ ես չեմ դիտարկում եւ երևի թե ինձ չեն դիտարկում, չգիտեմ։ Հիմա մի քիչ ուրիշ ժամանակներ են կարծում եմ ու շտատային դասական դարձած թատրոնում դերասան լինելու այդ իրականությունը կարծում եմ այդքան աշխատող չի, դրա համար կարծում եմ որ կոնկրետ ինչ-որ տեղ ֆիքսվել այս պահին պետք չի, որովհետև այդ ժամանակը կարելի է շատ ավելի լավ օգտագործել, ավելի շատ դերեր խաղալ, ավելի մասնագիտական ուրիշ ավելի բուրըն զբաղվածություն կարելի է ունենալ։ Մենք միասին հնարավորություն ենք ունեցել մեկ նախագծում համագործակցելու, իհարկե մենք երբևէ իրար հետ որևէ տեսարան չունեցանք, բայց գիտեինք, որ երկուսս խաղում ենք նույն նախագծում։ Այո, միջանցքներում մենք հանդիպում ենք։ Այո, սերիալային նախագծերը ձեր կյանքում եղան ճակատագրական։ Այո։ Ինչպես եք վերաբերվում առհասարակ սերիալային արտադրության այսօր Հայաստանում։ Սերիալային արտադրությանը շատ լավ,
մեր երկրում տեղի ունեցող արտադրությանը այս պահին ոչ այդքան, որովհետև գլոբալ այդքան էլ որակյալ արտադրանք չունենք, բայց դրա պատճառները եւս հայտնի են եւ ինձ եւ բոլորիս, որովհետեւ դժվար պայմաններ ու ժամանակներ ենք ապրում այդ առումով, բայց կարծում եմ, որ շատ կարեւոր է, որպեսզի շարժվենք առաջ, ստեղծագործենք, փորձենք լավ արտադրանք ստանալ, որպեսզի մեր հեռուստադիտողը տեսնի որակյալ լավ հեռուստասերիալ, ինչը շատ կարևոր է, երբ որ ինձ ասում են, օրինակ, այդ բազմասերիանոց բաները, սերիալները լավ չեն, չգիտեմ, պետք չի այդպես ավելի միայն կար, ես համաձայն չեմ, եւ պետք է լինի, ուղղակի պետք է որակի առումով մի քիչ ավելի նշաձողը բարձրացնենք, իսկ մեր սերունդը կարծում եմ ամեն ինչ անում է դրա համար, որովհետեւ ես ունեմ շատ լավ ընկերներ, որոնց հավատում եմ, որոնք ինձ հավատում են, թե ռեժիսորներ, թե դերասաններ, եւ իհարկե նաեւ ավակ սերունդը, որոնց շատ սիրում, հարգում ու աշխատում եմ իրենց հետ, եւ կարծում եմ, որ մենք ինչ որ բան կփոխենք ու ավելի լավը կդարձնենք հայկական հեռուստաեթերը։ Վստահ եմ։ Դաշնամուրը։ Հայ, դաշնամուրը։ Երբևէ հասցրել եք հնարավորություն ունենալ այս ամենը նվագելու, թե ոչ։ Ոչ, նվագում է քույրիկս, դաշնակահարույեն է, բայց այս դաշնամուրը շատ հետաքրքիր պատմություն ունի, դե Գյումրիում 88 թվականին եղած երկրաշարժի հետևանքով մեր նախկին տունը, ես որը չեմ տեսել, կորցրել ենք եւ միակ բանը, որ այդ տանից մնացել է, այս դաշնամուրն է, ու մինչեւ հիմա մենք իրան պահում ենք։ Բացեք, խնդրում եմ, Լևոն դաշնամուրը։ Որևէ նոտա չեք կարողանա հնչել, դե բնական է կարողանաք նոտա հնչեցնել, բայց որևէ մեղեդի կարողանաք նվագել, թե ոչ։ Չէ, իմ մաքսիմումը երևի էս է։ Հրաշալի է։ Բան ասեք, որ Ես եւ դուք տիրապետում ենք դաշնամուրին ճիշտ այնպես, ինչպես միջին վիճակագրական յուրաքանչյուր քաղաք։ Այո, ես բայց ունեմ երաժշտական կրթություն, բայց ոչ դաշնամուրի բաժնում։ Իսկ ինչպիսի։ Երաժշտական դպրոց եմ ավարտել վոկալի բաժնով, չնայած այդ մեղմ ասած լավ չեմ երգում, բայց ապացուցեք, որ դուք լավ եք երգում, Լևոն։ Չէ, բացարձակ ես չեմ անի դա, որովհետև ես ինքս գիտեմ, որ բանի պետք չէ իմ երկածը, պետք չէ երգել հաստատ։ Շատ լավ։ Ձեր ետևում տեսնում եմ տեղադրված տարատեսակ առարկաներ։ Իհարկե տպավորություն է ստեղծվում, որ ազատ հարթակ է եղել եւ տեղադրվել են տարբեր իրեր, բայց վստահ եմ, որ դրանցից յուրաքանչյուր ունի իր պատմությունը։ Կպատմեք մեզ դրանց մասին։ Այո, կպատմեմ, այնտեղ վերևում այս սրբապատկերը դպրոցից եմ նվեր ստացել, էլի հերթական հաջողության ժամանակ հերթական լավ երգելու արդյունքում, հրաշալի նվագելու։ Այո, ինձ այսպեսի նվեր են արել, ժամացույցը Ռուսաստանից է, մեր բարեկամներն են բերել, բան հաստատ սխալ է ժամը, չի էլ աշխատում։ Ու այսպես այստեղ Լիքո բուլետի այս բաժակը, այստեղ կա շատ հետաքրքիր բան, որը արել է քույրիկս, բացի այն, որ նվագում է, ինքը ունի շատ լավ ձեռք, այսպես ասած, ինքը այս բանով, ինչա կոչվում, պլաստիլինով պատրաստում է սենց հետաքրքիր առարկաներ, շատ արցախյան մոտիվներ, այո, արցախյան մոտիվներ, ամանոր, նուռ, հրաշալի է։ Այսպես շատ կա, ուղղակի այս պահին այստեղ այս մի քանի բանն է, որ այստեղ է մնացել, Երևանում ավելի շատ կա։ Այս այսպես քույրիկից սա, այստեղ հայրիկիս նվերներն են։ Այո, փամփուշտ եմ տեսնում այդ։ Այո, նա այս փամփուշտը ինքը բան է, կրակայրիչ է։ Այո։ Որը չի աշխատում էլի, երևի, հա չի աշխատում։ Սա էլի պապայի նվերներից է, Եգիպտոսից են բերել, հանգստի էին մեկնել հայրիկս ու ընկերները Քոբուլետի։ Սա հորս ընկերոջ նվերն է, որի տղան իմ քավորն է, եւ նրանք գնացել էին շրջագայության, նրանք դրսում են ապրում, Բելգիայում են ապրում, բայց հերթական շրջագայության ժամանակ Բարսելոնայի այսպիսի տորիելկա են ուղարկել մեզ։ Տորիելկա։ Տորիելկա, այո։ Տորիելկա։ Այստեղ արդեն Տորիելկա, Լևոն։ Չէ, ապսե, իհարկե ապսե։ Բայց կա տորիելկա։ Կա, իհարկե կա։ Նկարների պատմությունը։ Նկարների պատմությունը։ Այստեղ էս իմ առաջի դասարանի նկարն է, իմ իջելուց
Այս նկարին նայելով ուզում եմ ասել, եթե չեք կարող օգնել, գոնե տարածեք։ Այո, բավականին տարածվեց։ Այստեղ այս կոստյումը, որ տեսնում եք, ես միջև 5-րդ դասարան հագա։ Բոլորս ունեցել ենք այդպիսի կոստյում Անջան, գիտեք, նայեք, նորմալ ձեր չափսով ա եղել այդ կոստյումները։ Հետո ասենք մի քիչ բան նեղացել է, բան։ Այս կոստյումը ուղղակի ինձնից շատ մեծ էր։ Դրա համար ես մեծացա, 5-րդում արդեն նորմալ իմ չափսերով էր, որտեղ ես ինչպես տեսնում եք, այն ժամանակ էլ շատ ավելի փոքր էի ու իմ հագով կոստյում չէինք ճարում, այսպես։ Այստեղ հայրիկիս նկարն է, որը շատ ենք սիրում մենք բոլորս, ինքն էլ կարծում եմ իր առաջին մեքենայի հետ, Մոսկվիչ մեքենայի հետ, այս նկարը շատ ենք սիրում։ Սա պապիկիս հուշամեդալն է, պարգևատրվել է լավ աշխատանքի համար երկաթուղում։ Այո։ Ու այստեղ արդեն պրոյեկտից երկաթուղային, բաճոտ։ ու արդեն երկաթուղային, պատվավոր երկաթուղային, այո։ Ու այստեղ արդեն պրոյեկտից մեր Hotel Grand 3 պրոյեկտից նկար, որտեղ ամբողջ թիմով նկարվել ենք, իսկ սա նկարը իմ լավ ընկերոջ մեր Լիլիայի հետ մեր դերասանուհիներից դու եւս կարծում եմ ճանաչում ես Վահան։ Վստահաբար։ Hotel Grand 3-ի գրեթե ողջ անձնակազմին մեր ողջույնները։ Կխնդրեմ այսքան իրերից ներկայացնել այն իրը, որը որ դուք եք բերել ձեզ հետ արտասահմանից, կա այդպիսի բան, որը դուք եք բերել, թե։ Չէ, ես ցավոք սրտի շատ չեմ եղել դրսում, Վրաստանում եմ եղել, կարծում եմ այստեղ ինչ-որ մի բան երևի իմ հետ եմ բերել վրա կարող է էսա կամ չեմ հիշում անկեղծ ասած Քոբուլեթին հավանաբար ինչ-որ քոբուլեթի, որևէ քոբուլեթի ես բերած կլինեմ։ Երկու տարի եղել ենք։ Այո։ Հասկանալի է։ Լևոն, այս պահին մենք պետք է ձեզ հանձնենք մեր գործընկերների կողմից տրամադրված ապրանքները։ Դա մեր հյուրերի ամենասիրելի հատվածներից մեկն է, որից հետո կշարունակենք մեր զրույցը խոհանոցում եւ միգուցե անդրադառնանք նաեւ արդեն ներքին խոհանոցին վերաբերող հարցերին։ Շատ բարի։ Շնորհակալություն։ Լևոն, որոնք են համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքները։ Ասեմ։ Ասեք։ Համեղ բաղադրիչները։ Կեցեք, դրանցից են օրինակ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե դրանք փաթեթավորված են գեղեցիկ, մաքուր, իսկ տեսականին շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մառանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ինչպես նաև նորույթ, ապակե փաթեթավորմամբ, կարմիր աղացած կծու պղպեղ, կարմիր աղացած քաղցր պղպեղ, սև աղացած պղպեղ եւ նորույթ, ապակե տարայով սև հատիկավոր պղպեղ, որը հնարավոր է աղալ ցանկացած կերակրատեսակի վրա։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ որակով է, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Հիշում եք արդյոք Մառանիկ ընկերության կարգախոսը։ Իհարկե հիշում եմ։ Հնչեցրեք։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Բարով վայելեք, Լևոն։ Շնորհակալություն։ Լևոն, ներկայացնեմ Visage Color պրոֆեսիոնալ ներկերը։ Այն կանայք, ովքեր ցանկություն ունեն մազերի գույնը փոխելու, խորհուրդ եմ տալիս փոխել հենց Visage Color-ով։ Այստեղ նաև խնամքի եւ հիգիենայի պարագաներն են Visage-ի կողմից տրամադրված։ Իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Visage Color, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Վստահ եմ այս ամենը ավելի շատ դուր կգա ձեր մայրիկին եւ քրոջը։ Ես կփոխանցեմ իրենց։ Շնորհակալություն։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ, որն արտնացնում է ախորժակ։ Սլաբադա բուսայուղերն ունեն հաճելի համ եւ բույր։ Տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչեստվո 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել բարձր կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով ապրանքանիշ է, խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ, մենք օգտվում ենք հենց Սլաբադա բուսայուղից։ Սիրով նվիրում ենք։ Լևոն, հանձնեցինք մեր գործընկերների կողմից տրամադրված ապրանքները ձեզ։ Այո, շնորհակալ եմ շատ։ Մենք նույնպես շնորհակալ ենք եւ անդրադառնանք խոհանոցին։ Այո։ Հասցնում եք լինել խոհանոցում, թե ոչ։ Խոհանոցում փորձում եմ
Երկեր շատ չեմ հասկանում խոհանոցից, բայց ինչ որ փոքրիկ իմպրովիզներ անում եմ, այսինքն իմպրովիզներ կապված տապակած կարտոֆիլի ու ծվածեղի հետ, տարբեր կերպերով իրան փորձում եմ մատուցել ինքս ինձ, բայց շատ եմ սիրում, երբ որ ունենում եմ ժամանակ, որ տանն եմ, պատրաստեմ, հյուրասիրեմ, հա, այդ process-ը շատ եմ սիրում, ուղղակի գրաֆիկից ելնելով չեմ հասցնում հիմնականում լինել, բայց այդպիսի օրեր կան, ես հիմնականում աշխատում եմ, այդպիսի օր ունեմ, բոլորիս հայտնի մարտի 8-ը, ես ամեն տարի այդ օրը որպես նվեր դեռ փոքր ժամանակվանից է ձևավորվել, ես մերոնց տնից դուրս եմ հանում, բայց շարունակությունը լսեք, դուրս եմ հանում, ամբողջ իրերը քանդում եմ, սկսում եմ մաքրել, հա, ավլել, սրբել, չգիտեմ ինչ, հետո ընթրիք եմ պատրաստում, հրավիրում եմ ներս ու այդպես բան կա, ավանդույթ կա իմ մոտ ձևավորված, այդ մի օրը տարվա մեջ պարտադիր անում եմ։ Հաճելին եւ օգտակարը համատեղում եք իրար հետ մարտի 8-ին։ Այո, Գեղեցիկ սեռի համար։ անպայման։ Լևոն, ինչպես նշեցի, մենք այս պահին անդրադառնում ենք ներքին խոհանոցին։ Այնպես ստացվեց, որ առաջին կուրսի ուսանողը, եթե որևէ հարցում սխալվեմ, խնդրում եմ ինձ ուղղել, առաջին կուրսի ուսանողը շռնդալից հաջողություններ սկսեց գրանցել հեռուստատեսությունում։ Ինչպես դա ստացվեց ձեր կյանքում եւ ամենայն հավանականությամբ դերասանին պետք է նաեւ մի փոքր լավ բախտ եւ ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվել, դա ձեր դեպքում գործեց թե ոչ։ Կարծում եմ գործեց, որովհետեւ իրոք ստացվեց այնպես, որ ճիշտ ժամանակին ու ճիշտ տեղում հայտնվեցի, նոր էի ընդունվել ու երբ տեղափոխվեցի Երևան, իմ ամբողջ նպատակը այն էր, որպեսզի ես նկարահանվեմ, որպեսզի ես աշխատեմ թատրոնում, լավ ներկայացումներում խաղամ ու ճանապարհներ փնտրելիս ես բոլոր Մերինա Ես բոլոր casting ստուդիաները եւ Մի րոպե Լևոն, ով է Մերին։ Քոչարյան Մերի մասին է խոսում։ Պատասխանեք, խնդրում եմ։ Զանգեք հետ, փորձենք հասկանալ ինչ է ասում Մերին Քոչարյան այս պահին։ Մեզ չէ, բարձրախոսով խնդրում եմ։ Խնդրում եմ բարձրախոսով։ Այո, ես գիտեմ դա ձեզ համար վտանգավոր։ Բան չէ, ցավը տանեմ, պրիվետ, նկարահանման ենք։ Այո, չէին սպասում հաղորդումներ եկել մեզ հյուր ու խոսում էինք պրոյեկտից, զանգեցիր, շատ հաճելի է որ զանգեցիր հենց այդ պահին։ Լավ, ես քեզ 11-ը տեսնեմ, բայց հասկացա, շատ լավ ձեզ բարի եկեր։ Շնորհակալություն շատ, մենք քեզ շատ ենք սիրում։ Վահանին բարևներ եւ ոչ միայն։ Անպայման բարևներ։ Եվ ոչ միայն ձեզ նույնպես բարևում են։ Շնորհակալություն։ Ընտիր, խոսենք։ Մերինա իմ լավագույն ընկերներից մեկը։ Մեր բոլորի լավագույն ընկերներից մեկը։ Այո, այդ պրոյեկտի իմ ձեռքբերումներից մեկն է նա, շատ կարևոր։ Հա, ու խոսում էինք պրոյեկտից, այնպես ստացվեց, որ երբ որ տեղափոխվեցի Երևան, դիմեցի բոլոր casting ստուդիաները ու նկարահանվում էի տարբեր մասսայական, էպիզոդիկ կերպարներում, որպեսզի ունենամ նկարահանման փորձ ու այդպես գնամ առաջ ու արդեն 6 ամիս ապրում էի Երևանում, երբ մի օր զանգ ստացա ու ասեցին, որ կա casting պրոյեկտի, այդ ժամանակ այդքան էլ լուրջ չվերաբերվեցի այդ ինֆորմացիային, որովհետև դե նոր էր ամեն բան, մտածում էի դե դժվար թե ես անցնեմ, այդքան լավ դերասաններ կան, ինչի պետք է ես անցնեմ։ Ու բախտը ժպտաց, նկարահանվեցինք, ունեցանք շատ լավ պրոյեկտ, հատուկ դասարան հեռուստասերիալը, շատ սիրվեց, ես էլ եմ շատ սիրում ու այդպես գնացինք առաջ, նայած բավականին դժվարությամբ, որովհետև երբ որ դու սովորում ես թատերական ինստիտուտում, այնտեղ դեռ ընդունված չէ նկարահանվել հեռուստասերիալներում, այսինքն Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ է, բայց կինոյի մասին գրեթե խոսք չկա ու նկարահանման մեր փորձերը այդքան էլ ուրախությամբ չեն ընդունվում, բայց փառք Աստծո, քանի որ ունեմ adekvat կուրսի ղեկավար եւ ասիստենտը այն ժամանակ Լիլի Էլբակյանն էր, ես էլ Արմեն Էլբակյանի արվեստանոցում եմ սովորում, ինչպես ասեցի, շատ շնորհակալ եմ նախ նրանց այդ հնարավորությունը ես բաց չթողեցի ի շնորհիվ նրանց, որովհետեւ իրենք հասկացան, իրենք ընդառաջեցին եւ այսօր արդեն կա այն ինչ որ կա, որի համար շատ ուրախ եմ։ Հասկանալի է։ Լևոն, խոսենք նկարի մասին։ Ովքեր են նկարում պատկերված։ Նկարում ես ու քույրիկս ենք։ Այո։ Նկարը, եթե չեմ սխալվում, 2011 թվականի է, հա,
այնտեղ ներքևը կա։ 2011 թվականին այսքան փոքր եք եղել Լևոն։ Հայ, 2011 թվականին ես ընդունվեցի վերոնշյալ Երևանի թատրոնի եւ այս բaragայում սերիալի պետական ինստիտուտ։ Ես 2011-ին 9 տարեկան էի։ Հասկանալի։ Սովորում էի 3-րդ կամ 2-րդ դասարանում, հայրիկ ջան։ Ճիշտ եք դուք։ Մազերը սկսել են ճերմակել։ Այո։ Լևոն, շարունակենք բնակարանային բացահայտումները։ Եվս մեկ սենյակ կա մեզ համար բացահայտելու, ո՞րն է այն։ Տատիկի ու պապիկի սենյակն է։ Գնացինք, բայց գնալ տատիկի եւ պապիկի սենյակ եւ չունենալ նրանց ընդգրկվածությունը այս ամենի մեջ կարծում եմ մի փոքր արդար չէ։ Միգուցե կանչենք նրանց, որպեսզի նրանք նույնպես մասնակիցը դառնան նկարահանման։ Խնդրեմ, համեցեք Լևոն, պապիկ եւ Դոնարա տատիկ։ Ճիշտ ասացի, չէ՞ անունները կարծում եմ։ Այո, այսպես փոքրիկ սենյակ է։ Այո, փոքրիկ սենյակ է։ Որտեղ այդքան մեծ ու կարևոր մարդիկ են։ Ինձ համար խոսելով տատիկի եւ պապիկի մասին, ես կխնդրեմ, որպեսզի դուք պատմեք, թե ինչպես եք ծանոթացել, ինչպես է եղել ձեր ծանոթությունը, ինչպես է եղել ձեր ընտանիք կազմելու պատմությունը։ Պապ, դու սկսես։ Չէ, ես երևի սկսեմ։ Տատը։ Ես աշխատում էի Ախուրյանի շրջանի Հովիտ գյուղում, որը մոտ էր ամուսնուս գյուղին էլի Պասենին։ Դե սկեսուրս երևի տրանսպորտի մեջ տեսել էր թե ինչ, եկավ դպրոց, բան իբր թե կոֆե գնելու էլի բուֆետից։ Հա, եկավ տեսա որ ես աշխատում եմ, խնդրեց թե կարելի է նստել դասի էլի մինչև այդ վաճառողուին գասի, խնդրեմ նստեց մի 2 ժամ, մայրենին լսեց, մաթեմատիկան լսեց, հետո դուրս եկավ, որ ես եկա տուն, պատմի քրոջս էլի, ասես մի հատ կին էր եկի կոֆե առնելու, եկավ իմ դասերս լսեց, քուրս թե երևի պատկամ են եկի էլի, քեզ տեսնելու են եկի, անցավ մի 2 ժամ, մեքենայում այդ նույն մեքենան, կեսուրս մեքենայի միջից ճա վայսի քուր, իրանք են, այս մաշտիկ են, դե եկան ուզելու քանի օր լովան կշտություն ուներ, դե ես շատ կողմ եմ կշտությանը, ավարտած դիպլոմով, դե համաձայնեցինք, ամուսնացանք։ Լևոն, ինչ կասեք, այն ժամանակվա կողակից ընտրելու ռիտուալը լրիվ այլ էր։ Շատ ուրիշ։ Ներկայիս ժամանակաշրջանում լրիվ այլ է։ Շատ ուրիշ ժամանակներ են եղել, ես միշտ նման օրինակ պատմություններ լսելիս զարմանում եմ, ինչքան վստահության մթնոլորտ է եղել այդտեղ, որ չգիտեմ, մի քանի օրվա ծանոթին որոշես որ պետք է ամուսնանաս, որոշես որ պետք է ամբողջ կյանքում իրար հետ ապրեք ու ինչքան հետաքրքիր ու ճիշտ ընտրություն ա եղել այս դեպքում, որ դժվար է ամեն դեպքում, այսքան տարի ու այսքան համերաշխ ու այսքան մեր կողքին 51 տարի, մենք հիմա շատ օրինակներ ենք տեսնում մեր իրականության մեջ, երբ մարդիկ նույնիսկ տարիներով երբ շփվում են իրար հետ, հետո ամուսնանում են ու չի ստացվում իրենց հարաբերությունները ու ասում են, որ մենք տարբեր մարդիկ ենք, մենք չենք կարող միասին ապրել ու շատ ինձ համար անհասկանալի է գոնե թե կա ձեր կյանքում որևէ մեկը Լևոն։ Իմ կյանքում ոչ չկա մարդ։ Թախծոտ ասացիք, ի՞նչն է։ Չէ, բացարձակ, դե բան է, այդպես է, երբ սիրուց ես խոսում, սերերիդ հիշում ես ամեն դեպքում, այսինքն ինտոնացիա է փոխվում, անձրև քամի, այո։ Հա, դասական դարձած երգեր, որոնք մեզ ստիպում են մի քիչ հուզվել, հա, դե չէ, այդ պատճառով միայն, բայց այս պահին իմ կյանքում չկա այդ մեկը, շատ ավելի աշխատանքային, շատ ավելի ստեղծագործական, օրվա ընթացքում նույնիսկ սիրելու ժամանակ չեմ գտնում, որովհետև ամբողջ սերը, որ կա իմ ներսում կարծում եմ այս պահին տալիս եմ իմ ընտանիքի անդամներին եւ իմ մասնագիտությանը, իմ ընկերներին։ Լևոն, մանկությունը, ինչպես հասկանում եմ, ավելի շատ անցել է տատիկի եւ պապիկի հետ, որովհետեւ հայրիկը կարծես թե այս պահին արտագնա աշխատանքի է մեկնել, ճիշտ է։ Հա, վերջին մի քանի տարին արտագնա աշխատանքի է մեկնել հայրս։ Մանկության տարիներին շատ չար երեխա եմ եղել, կարծում եմ կփաստեն, անհանգիստ ու նույնիսկ այդպիսի պատմություն կա, որ տատս ասում էր, որ ասում էի ուզում եմ դառնամ դերասան, ասում էր լավ,
դու կդառնաս դերասան, չէի սպասում իսկ կգան մեր տուն, ես կասեմ, որ դու չար։ Իրոք։ Հա, շատ չար երեխա ես։ Դե խնդրում եմ Դոնարա տատիկ, պատմեք Լևոնի չարաճճի եւ չար մանկության մասին։ Դե այդպես շատ չար չի, ավելի շատ խելացի եղել աշխուժ։ Այ մի փոքրիկ պատմություն, ինքը առաջի դասարան էր գնում, ես էլ ունեի այդ տարին առաջի դասարան։ Մի օր նստած մշակում էի սցենար տարահանդեսին, տատ ես ասեմ իմ բանի տարահանդեսի այդ ամբողջ սցենարը ոնց կարող ես ասել այդ 45 րոպե մի ժամանակ հանդեսի, հա տատ կարող եմ, ու ինձ պատմեց հատիկ առ հատիկ ոդանավորները, երկերը, պարերը, բեմադրությունը, ինքը ժամանակ Սահակ Պաշտևի դերն եք տանում, չէ։ Ինքը շատ խելացի եղել եւ մի քիչ էլ աշխուժ, դե աշխուժությունը երևի ինքը շատ խելացի էր, դրանից էր գալիս։ Իր բոլոր արազները ինձ համար շատ հաճելի են եղել, քանի որ ես ամբողջ կյանքս սիրել եմ իրեն։ Իսկ հիմա իրական Ես հասկանում եմ, որ Լևոն պապիկը նույնպես ասելիք ունի եւ խնամքով թաքցնում է։ Խնդրեմ Լևոն պապիկ։ Ճիշտ է ասա։ Ճիշտ է ասեք։ Հիմա արդեն ճիշտ է կարա։ Որ ճիշտ է։ Բոլոր ճշտերը ասեք։ Ինչպեսի երեխա եմ ես։ Ճշտերը կանչել են ուրեմն բանի քաղաքից 30-երես։ Դե արի գյուղ։ Այդ նշանվելու համար մի սեր։ Հավինչի Իմ պատմությունը, տիպը ես ինչ երեխա եմ։ շատ խելացի Գյորգի համար, շատ խելացի։ Գրագետ։ Միս եմ խելացի, ամենախելացի բանը հերը միլիկիայի, չէ, 20 տարի 20 է։ Միլիկիայի գլխակը դրե գլուխը ելստեղ կանել է։ Ավտոնել է կանեցել է։ Վինքերը ծեր հարարտական իրավունքը։ Դուրը չեր տալը, 6 տարեկան, 5 տարեկան։ Իմ ոստ է տղա ջանին չի կարելի, միլիկիայի գլխակը դրել է գլուխը կանցել է, արի, պատտվե շոֆերը կրգած արավ եկավ, պատելով։ Դերասանական ճիզը փոքրուց է եղել ձեզ։ Դերեմ փորձել երևի։ Իհարկե այդ խելացի կամ լավ երեխա լինելու հետ այդքան է կարծում եմ կապ չունի իմ սեփական տարօրինակություններն են։ Իսկ աշխատանքի համար ինքը վաբվե ուրիշ սերի։ Շարունակենք մեր զրույցը թերևս հյուրասենյակում, եթե դեմ չեք։ Այո։ Գնանք հյուրասենյակ։ Լևոն, Ահա։ այն ամենակարևոր դերը, որը որ դուք փափագում եք խաղալ, որն է այս պահի դրությամբ, որովհետև դերասանի համար կա մի տարիքային շեմ, որը անցնելուց հետո կան դերեր, որոնք արդեն դառնում են ուղղակի անհնար։ Կա այդպիսի դեր, որը դուք երազում եք խաղալ։ Ես միշտ այդ հարցը ինձ տվել եմ, որովհետև ընկերներս մասնագիտության մեջ եղած մարդիկ հարցազրույցներից շատ անգամներ լսել եմ, որ ինչ-որ կոնկրետ դերեր են ասել, թե ինչ կուզեին խաղալ։ Ես երբևէ չի եղել դեպք, որ մտածեմ ինչ-որ կոնկրետ բան, այս կերպարը կուզեի խաղալ։ Ես կարծում եմ, որ լավագույն դերը այն դերն է, որը այդ ժամանակահատվածում կունենա ասելիք ու դու որպես մարդ քաղաքացի ցանկություն կունենաս, որ արտահայտես այդ միտքը ու հանդիսականին փոխանցես։ Այսինքն կոնկրետ դեր, որը շատ եմ ուզում խաղալ, չկա։ Դա այն դերն է, որը հենց այդ պահին շատ կարևոր է։ Ինչպիսի դերերի դերասան եք համարում ձեզ։ Գիտեք, Հայաստանում շատ կարծրատիպային է մտածողությունը, այսինքն եթե դերասանը մի որևէ կերպար է խաղում ու ենթադրենք ինքը հումորային ինչ-որ կերպար է, սկսում են դիտարկել կոնկրետ հումորային կերպարների տակ, եթե ինչ-որ դրամատիկ կերպար է կամ լավ է լացում, այդպիսի հայտնի բան կա, դիտարկում է, որ ինքը լավ է լացում։ Դե գլիցերին էլ կա իհարկե բազմաթիվ։ Հա, այդպիսի բաներ կան հիմնականում, բայց ես ինձ չեմ սահմանափակում, քանի որ ես դեռ ուսանող եմ ու դեռ շատ երիտասարդ եմ։ Ես դեռ այդքան փորձ չունեմ, որպեսզի կարողանամ ասել, թե ես ինչ դերասան եմ, հետո ավելի լավ է, որ այդ մասին ասեն, թե ինչ դերի դերասան եմ ռեժիսորները, գործընկերներս։ Ֆանտաստիկ կերպով խուսանավեցիք իմ հարցից, բրավո, կեցեք, բայց ամեն դեպքում, որ դերերում եք ձեզ ավելի լավ զգում, հումորային, դրական, բացասական, որպես հերոս, որպես ավելի շատ բնավորություն արտահայտող, այսինքն խարակտերային դեր, որն է ձեզ ավելի խարակտերային կերպարներն են միշտ ավելի հոգեհարազատ ու ավելի հետաքրքիր։ Այ փորձ չեմ ունեցել ու շատ կուզեմ բացասական
կերպար խաղալ, որովհետև դեռ մինչև այս պահը ինչ որ դրական մարդիկ են բոլոր իմ խաղացած դերերը, չգիտեմ, հասկանալի է։ Հայ մեծերից, մեծանուն արվեստագետներից, դերասաններից ով է ձեզ համար ամենասիրելին։ Այստեղ կարծում եմ մյուսներին նմանվելու չնմանվելու հարց չկա, որովհետև շատ կհնչի այդ պատասխանը ու հնչել է, բայց հայ մեծերից Մհեր Մկրտչյան միանշանակ առաջին տեղում, որովհետև նա լավագույնն էր, որովհետև նա Գյումրիից էր, որովհետև նա Գյումրեցի էր առաջին հերթին, դա շատ կարևոր է մեզ համար, եւ հանճարեղ դերասան էր իր ժամանակների իհարկե, ու շատ տպավորված եմ ես իր ֆիլմերից, որովհետև երբ դեռ փոքր էի, բոլոր հայկական ֆիլմերը տատիկի, պապիկի հետ նայել եմ, տանեցիների հայրս շատ հաճախ խորհուրդներ մինչև այսօր հայրս զանգում է, ասում է, այս ֆիլմը դու տեսել ես, вообще գիտես, որ ասում եմ, չէ, գնա նայ, ու մինչև չնայես չենք խոսում, այդ տենց վերաբերմունքով, ու դեռ պարզվում է ֆիլմեր կան, այդպիսի, որ չեմ տեսել։ Հասկանալի է։ Լևոն, ամեն դեպքում բավականին երկար ժամանակ է բնակվում եք Երևանում, բայց արմատները միևնույնն է սերում են Գյումրուց։ Գյումրի թե Երևան։ Գյումրի։ Երբ։ Այդ դեպքում երբ կլինի ձեր վերադարձը Գյումրի։ Չեմ կարող ասել։ Կարծում եմ շատ կուզեմ որ լինի, այսինքն եթե գտնեմ համապատասխան մասնագիտական զբաղվածություն Գյումրիում, որը կբավարարի որպեսզի որպես մասնագետ ես ինձ հագեցած զգամ եւ զգամ ֆինանսապես կայուն, կարողանամ շատ սիրով կվերադառնամ իմ քաղաք, բայց դա կարծում եմ տարիներ հետո, հիմա արդեն շատ թելերով կապված եմ Երևան քաղաքի հետ, իմիջիայլոց պատասխանը Գյումրի միայն այն բանի համար, որովհետև շատ եմ սիրում Գյումրին ու իմ ծննդավայրն է, բայց միանշանակ Երևանը եւս շատ եմ սիրում եւ Երևանում ես արդեն ունեմ գրած մի փոքր պատմություն, որը շատ եմ սիրում, որը կապված է իմ ընկերների, իմ հարազատների հետ ու Երևան քաղաքը լավ մթնոլորտ ունի ու ինձ շատ լավ է ընդունել։ Հրաշալի է։ Ուղղակի գովեստի խոսքեր այս պահին չեմ կարողանա գտնել, որպեսզի արտահայտեմ այն զգացողություններս, որոնք ունեցա ձեզ այդ զրույցի արդյունքում, եւ վերջին հարցը, որը կլիներ այն գերբնական հատկությունը, որ կցանկանայիք ունենալ։ Գերբնական ցանկությունը, որը հատկությունը, որը կցանկանայի հիմա։ Համբերատ։ Պապիկը հուշում է, ասում է համբերատար։ Չէ, շատ ուրիշ բանի մասին եմ մտածում, հիմա քանի որ շատ եմ ուզում ճանաչել այլ ժողովուրդների, շատ ուզում եմ ճանապարհորդել, տեսնել ուրիշ աշխարհներ, երևի թռչելու կարողությունը, որպեսզի կարողանայի տեսնել ամբողջ աշխարհը։ Հասկանալի է։ Լևոն, մեր եթերային ժամանակը գրեթե մոտենում է իր ավարտին, բայց հաղորդումը եթեր գնալուց անմիջապես հետո, եթե չհասցնեք դիտել հեռուստացույցով, ապա կարող եք մուտք գործել Չէին սպասում ԿՏՄ կայք, որտեղ տեղադրված են մեր բոլոր հաղորդումները, հաղորդումը եթեր գնալուց անմիջապես հետո ձեր հաղորդումը նույնպես տեղադրված կլինի այնտեղ, կամ կարող եք մեզ հետևել մեր Facebook-յան, Instagram-յան, TikTok-յան, Telegram-յան եւ YouTube-յան հարթակներում, որտեղ նույնպես տեղադրված են մեր բոլոր հաղորդումները, ձեր հաղորդումը նույնպես այնտեղ տեղադրված կլինի։ Իսկ այս պահին ինձ մնում է ձեզ բոլորիդ ասել շնորհակալություն ջերմ ընդունելության համար, շնորհակալություն բնակարանային բացահայտումների համար եւ գեղեցիկ զրույցի համար։ Ձեզ ենք շնորհակալ, մենք միշտ սիրով սպասում ենք ձեզ այստեղ Գյումրիում։ Շնորհակալություն։ Լևոն, շնորհակալություն հրաշալի զրույցի համար, շնորհակալություն ձեր տատիկին եւ պապիկին այսպիսի հրաշալի մարդ դաստիարակելու եւ մեծացնելու համար, շնորհակալություն առհասարակ ձեր ջերմ ընդունելության համար եւ ես վստահ եմ, որ շատ մոտ ապագայում դուք կունենաք այն բոլոր հաջողությունները եւ ձեռքբերումները, որոնք դուք երազել եք եւ որոնց մասին երազել են ձեր տատիկը, պապիկը, ձեր ծնողները եւ ձեր քույրը։ Շնորհակալություն Լևոն։ Ձեզ ենք շնորհակալ, մենք միշտ ձեզ սպասում ենք այստեղ մեր տանը։ Եկեք Գյումրի, Գյումրին հրաշալի տեղ է։ Շնորհակալություն Լևոն, մինչ նոր հանդիպում։
Բայ։ Հաջողություն։ Система «Органик Контроль» подтверждает безупречную природную чистоту масла «Слобода». «Слобода Органик Контроль» – проверенное качество природного продукта. Բարձրակարգ եւ հատնտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Visage Color պրոֆեսիոնալ մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Գալուց իհարկե գնում էինք Լևոն Խուրշուդյանին բացահայտելու, բայց պարզվեց, որ պետք է Լյովա Խուրշուդյանին Լյով բացահայտել։ Խուրշուդյան, որովհետև Լյովա պապիի անունով էին անվանակոչել։ Ես չգիտեի այդ պատմությունը եւ գիտեի, որ նա Լևոնն է Խուրշուդյան, բայց պարզվեց, որ Լյովան է Խուրշուդյան։ Շնորհակալություն Լյովային, Լյովայի տատիկին եւ պապիկին առանձնահատուկ շնորհակալություն։ Շնորհակալություն Գյումրիին ջերմ ընդունելության համար։ Իհարկե տատիկը խոստացել էր, որ բոլոր չարությունների մասին ինչ որ մի օր պատմելու է, երբ չէին սպասում այցելի նրան, բայց տատիկը բարեգութ գտնվեց եւ չպատմեց բոլոր չարությունների մասին։ Այո, իսկ ձեզ հետ ինչպես միշտ Դավիթն էր Վարդանյան Եվ Վահանը Միրաքյան։ Մնացեք խաղաղ։ Հաջողություն։